Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հեղումներ խարպերթի մեջ։ Գարավարության որոշման պաշտպանության նախարարության փերթի զինվորական հիվանդանոցը կստեղծվի։ Արցախի արդյունաբերական արդատրանքն աճել է 29%-ով։ Իդալիո պատգամավորներու բալադին մեջ դեղի ունեցել է 108 գդարված ցեղասպանության առնչությամբ համաժողով։ Թրքական զինյալ ուժերը գավելցնել իր ներկայությունը Աֆրինի մեջ։ Ամստերդամի մեջ կայացել է մադյան ողբերգության քորձի հոլանդերեն։ Թարգմանության առաջին բրագի շնորհանդեսը։ Այսօր հուշարձաններու և պատմական վայրերու միջազգային օրն է։ Արեմտյան Հայաստանի Խարպերթ քաղաքին մեջ երեկոյան ժամերուն դեղացած դեղադարապանցրևները սկսեցան ցույց տալ իրենց աստեցությունը։ Կարճ ժամանակ անց հորդ անցրևի պատճառով պողոտաները վերածվեցան լիճերու։ Պատկան մարմինները զգուշացուցեր են չրհեղեղի վտանգի մասին։ Հայաստանի Հանրապետության Կառավարության այսօրվա ապրիլի 18-ի նիստին որոշում կայացվեցավ ստեղծելու Հայաստանի Պաշտպանության նախարարության Փերթի զինվորական հիվանդանոցի պետական հիմնարկը հոսպիտալը։ Հայաստանի Հանրապետության Կառավարության այս որոշման պետական բյուջետի ծախսերու և եկամուտներու ավելացման կամ նվազեցման անհրաժեշտություն չառաջանար, քանի որ նոր հաստիկներ չեն ստեղծվի և հիվանդանոցը կձևավորվի ՀՀԲՆ գործող առանցին բժշկական ջոկատի հիմքին վրա ջոկատի պահպանման ծախսերու ուղղությամբ Հայաստանի Հանրապետության պետական բյուջետով, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հատկացված միջոցներու հաշվին։ Անցյալ տարի Հանրապետության մեջ թողարկվել է շուրջ 125 միլիարդ դրամի արդյունաբերական արդատրանք, նախորդ տարվա նկատմամբ ապահովելով ավելի քան 29% աճ։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդման պասոր մասին այսօր ապրիլի 17-ին խորհրդարանի Լիա Քումար նիստին ժամանակսեր է Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը և ավելցուցեր է, թե մեր դնդեսության կարևոր հիմքերն է արդյունաբերությունը։ Արդյունաբերական արդատրանքի կառուցվածքին, ինչպես և նախորդ տարի, քերակշիռ մաս կազմած է հանքագործական արդյունաբերությունն ու փացհանքերու շահագործման բաժինը, ավելի քան 55%, մշակող արդյունաբերությունը կազմել է մոտ 23%, էլեկտրաէներգիայի, գազի ու ջրի մատակարարումը շուրջ 22%։ Արդյունաբերության ոլորտի գործող գազմագերբություններուն թիվը ավելցել է 21-ով, գազմելով 416, իսկ աշխատողներու թվականակը աճել է 200-ով, գազմելով 6518, նշել է Բակո Սահակյանը։ Իդալիո պատգամավորներու բալադի Սալվատորի սրահին մեջ տեղի ունեցել է մեծ եղեն հայրութեամբ կատարված ցեղասպանությունն մեկ թարանց խորակիրով համաժողովը։ Գազմագերված պատգամավորներու բալադի Իտալիա Հայաստան խորհրդարանական բարեկամության խումբի անդամներու կողմ է։ Ինչպես Արմեն Պրեսին հայտնեցին Հայաստանի Հանրապետության արդաքին գործոս նախարարության լրատվության և հանրային դիվանագիտության վարչութենեն, համաժողովին ողջունի խոսքով հանդես եկել է Իտալիո մեջ Հայաստանի Հանրապետության թեսպան Վիկտորիա Բաղդասարյանը, շնորհակալություն հայտնելով պատգամավորներուն։ Ապրիլի 10-ին պատգամավորներու բալադին մեջ հայրութեամբ կատարված ցեղասպանության ճանաչման վերաբերյալ որոշման ընդունման համար։ Թեսպանը նշել է, որ հայրութեամբ կատարված ցեղասպանության միջազգային թատապարտման ու ճանաչման գործընթացը շարունակական է, ինչը պետք է լուրջ աստակ լա արայն, որ այդ հարցին ժխտողական գեցվածքը ոչ մեկ ձևով չի դեղավորվիր 21-րդ տարի արժե համակարգային իրողություններեն ներս։ Անավելցուցերը, որ այս քայլով իդալական գոմը վերահաստատեց մագի ցեղասպանության հանցագործությունը կանխելու և անոր բաջելիության մասին պայմանատրությամբ ստանցնած իր հանցնարարությունները, բարդավորություններն ու հավադարմությունը համամարտկային արժեքներուն։ Քրդական Հաուար Նյուզ գործակալությունը հաղորդել է, որ Հալեբի նահանգի հյուսիսարևմուտքին Աֆրինի մեջ Թուրքիան գամրաբնթեի ռազմական թիրքերը։ Թուրքական զինված ուժերը ներկայիս կգարուցեն 3 մետր բարձրության պատեր քրդական արմատականներեն պաշտպանելու համար։ Սկսել է նաև հրամանատարական գետի և ռազմական ճամբարի շինարարությունը Ջեյշ-ըլ Իսլամ խմբավորման համար, որուն ցերքով Անկարան, Աֆրինի և Հարագի շրջաններուն գվարե իր քաղաքականությունը։ Բացի այդ, զինվորականներուն գացարաններով ապահովելու համար փակվել են քանի մթբրոցներ, ինչպես նաև քանի մփնագելի շենքեր, իսկ բնակիչները ու աշակերտները վտարվել են։ Ամստերդամի Փեխին Հոֆ Կաբել եկեղեցի մեջ տեղի ունեցան Սուրբ Գրիգոր Նարեկացի հիմնադրամի նախաձեռնությամբ ավանդական թարցած Սուրբ Գրիգոր Նարեկացի աղոթքներու ամենամյա ընթերցումները, որոնց պատվող հյուրերն էին Հոլանդայի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպան Տիգրան Բալայանը և Սուրբաթորի նվիրակ արքեպիսկոպոս Ալդո Կավալին։ Արդեն 4-րդ անգամ տեղի ունեցող միջոցառումը առանձնահատուկ էր, քանի որ այդ շրջանակները ներս տեղի ունեցավ նաև Նարեկացիի մադյան ողբերգության քորձի հոլանդերեն թարգմանության առաջին բրագի շնորհանդեսը։
Մադյան ողբերգության երգի հոլանդերենի թարգմանության հեղինակ, Օքսֆորդի համալսարանի հայագիտական ուսումնասիրությունների պրոֆեսոր Թեո վան Լինդը իր խոսքով ներկայացուց այն խորհրդակցությունները զորս ունեցել են արեկացիի ստեղծագործություններով ծանոթանալով եւ իր ոգեշնչումը զայն հոլանդերենով թարգմանելու ճանապարհին։ Միջոցառման երաժշտական գադարումներով հանդես եկել է Հոլանդայի ազգային օպերայի սոպրանո Ժուլիետա Ալեքսանյանն ու կանոնահար Մեղրի Կարաբեդյանը։ Ամեն տարի ապրիլի 18-ին նշվող հուշարձաններու եւ պատմական վայրերու միջազգային օրվան նշանապանն է՝ «Բահբանենք մեր պատմական հայրենիքը»։ Օրը, որ հայտնի է նաև համաշխարհային ժառանգության օր, անունով հիմնադրվել է 1982 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ին առընթեր հուշարձաններու եւ դեսարժան վայրերու բահբանության հարցերով միջազգային խորհրդի վիայժողովի կողմէ։ Դոնը գնշվի 1984 թվականին ի վեր հանրության ուշադրությունն ուղղելու նպատակով համաշխարհային մշակութային ժառանգության, պաշտպանության եւ բաբանության վրա։ Ան նաեւ հնարավորություն գնցեր նմեցնելու հասարակության դեղեկացվածությունը համաշխարհային ժառանգության, բազմազանության, անոր բաբանության ու պաշտպանության ուղղված չանկերուն վերաբերյալ։ Այսօրվա համար նախադեպած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ազնիվ Հակոբյան եւ Նարեկ Ղազարյանի կատարողությամբ Քելե Լաո եւ Նարե Խորոդի արեստեղծագործությունը։ Ծածկված արեմդյան Հայաստանի պետական հերոստատեսության բաշխունական գայքեր չեն, մնացեք խաղաղությամբ։